Նման էմոցիաներ Հայաստանում ես կարծում եմ սա առաջին անգամ է։ Ու դիտել մի պատմություն, այն էլ մայիսի 28-ին Հանրապետության օրը, ու դիտել 20-ականների մի պատմություն, որը արդիական է այսօր։ Ու ես հիացած եմ այս բեմադրությամբ, ես ուզում եմ, որ Ֆրանսիայից եկող բոլոր մարդիկ, ովքեր որ կայցելեք այստեղ, նայեք, տեսեք, որ օրերն են ցանկապատ ներկայացումը բեմադրում եւ համեցեք, եկեք հանդարտ, իսկապես տեսեք, ես հիացած եմ, մի քանի անգամ հուզվեցի ընթացքում, էմոցիաներս անկրկնելի են։ Սիրում եմ հային, Հայաստանը, անկրկնելի է մեր երկիրը, իսկ բեմադրությունը հաստատ դիտեք։ Մի երեք անգամ լացեցի։ Տատի։ Ես ինձ հազվադեպ է հնարավոր։ Իսկական։